ՌԴ ճարտարապահները Սյունիկում շорջափակման մեջ են վերցրել ադրբեջանցի զինծառայողերին։ Հրաπαրած թերթի տեղեկություններով Սյունիկի միջպետական ճանապարհը փակած ադրբեջանական զինուժը մոտ 75 անձից կազմված հայտնվել է ռուսական ճարտարապահ զորքերի կողմից շорջափակման մեջ։ Այս մասին հայտնում է հրաπαրած թերթը։ Ռուս սահմանապահները վրթահոված են ադրբեջանցիների լկտիությունից, որոնք իմանալով, որ այս հատվածում սահմանն ու ճանապարհը գտնվում են ռուսական զինուժի հսկողության տակ, համར་ցակվել են ճանապարհը փակել եւ հայկական գյուղերը բլոկադայի ենթարկել։ Այս պահին բանակցություններ են ընդնանում ռուսական սահմանապահների եւ ադրբեջանական զինծառայողների միջեւ, որտեși վերջիններս դուրս բերվում են շրջափակումից եւ հerrանան ելման դիրքեր։ Սոոիկում է գտնվում նաև Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարը։ Փայլակ Ուրուսյանը իր Facebook-յան էջում գրում է Թիվ երկու մեգադրիալը հյուրի քարքավիճակով հայտնվելով Հայաստան փոխանակ հարմարվել մեր հյուրասեր քաղաքակիր ժողովրդին นิստուկացին հակառակ օգտվելով տեղի խujանի ծարայություններից կարողացավ երկիրը հարմարեցնել իրենց վայրագ վարկ ու բարքին գալիա գահությամ դարձավ կռապաշտ arachnort որից հետո երկրում տեղի ունեցան բոլորիս հայտնի տարբեր հանցագործություններ եւ ոչռագործություններ այսօր թիվ երկու մեգադրիալ կոռուպցիա եւ մաֆիայի ընտանիքի կնքահայր սերժը փոխանակ հանդես գամեգայականով դեր մի բանել հակադարձում է Խաչատուր Ոնից դատարանը դիմել ապաշտպանելու իր բարի համբավը, որ ինքը Մոնտե-Կարլոյի գազինոներում միլիոնավոր դոլարներ չի կրվել։ Տո չե, հա Ժողովուրդ ջան, բազմիցս հարցարեմ՝ ուղղել թիվ 2 մեգադրիալին իր կողմից կատարված չարաշահումների մասին, սակայն միշտ չի պատասխանել։ Օկտեվելով առիթից հարցնում եմ։ Առաջին՝ 1996 թվականին ինչպես դարձակ ԱԱԾ-ն և ՆԳ սուպերնախարար։ Երկրորդ՝ Ձեր պաշտոնական դիրքը չարաշահելով 1996-ից 2018 թվականներին ինչպես Մենաշնորհեցի Կոթանավակայանի Վարելի Քիլեցակայանը, այնուհետև Հայկական ավիաուղիները տնօրեն Մ բաղդասարով Ձեր Ար շահույթը արդյոք ճիշտ է, որ մինչև օրս կազմել է 400-ից 500 միլիոն դոլար, թե ոչ։ Երորդ, 1997-ից 2018 թվականներին ինչպես menashnorhecik Հայաստան ներմուծվող նավթամթերքների շուկան 2013 թվականից այն տնորինում է Ձեր տնփեսան, նույնիսկ կարծում եմ ինք օրս, որից շահույթը գերազանցում է 2 միլիարդ դոլարը։ Ճիշտ է թե ոչ։ 4.997 թվականին ինչ փողերով ստեղծվեց Flash ընկերությունը եւ ինչպես ձեռք բերեցիք մոտ 3000 տոննա բենզին Ձեր տեղակալ եւ անձնական ֆինանսիստ Հարությունյան Գրիշայ ու Ձեր միューズ ֆինանսիստ Flash-ի Բարսեղի հետ ու մեք 400000 դոլար գցել 5-րդ. Ինչպես արելինում, որ բոլոր պետական խոշոր մրցույթներում միշտ հաղթողը ճանաչվում Բարսելոնի ֆլեշ եւ Միկա Բաղդասարովի ինկերությունները։ 6-րդ. Հոկտեմբերի 27-ի ոչ ոճրագորցությունից տեղյակ եք, թե ոչ։ 7-րդ. Ինչ եղավ Արմենիկում Դեգամիչոցի բլեֆը, որ Ունիփրեֆտը Հայաստանին առաջ 5 միլիարդ դոլար կբերեր։ Ժողովուրդ ջան, հոկտեմբերի 27-ի զոհերի ճան կհիշatak Լեոնարդ Պետրոսյանը ոչ ոճրագորցությունից 1 ամիս առաջ, ինձ ասած, նաև գեղեցիկ խոսքեր հնչեցնելով սերժի հասցեին միլիոնավոր դոլարներ յուրացնելու համար վերջում ավելին ասեմ դրսի ուժերի օժանդակությամբ ու վրացական պետրո կասա ընկերությունը հայաստան ներգրող նաթամըթերքների ամբողջ ծավալը մենաշնորհել է ավելին նրանք այստեղ ձերքեն վերել նաև ռուս նեֆտ ընկերությանը պատկանող բենզալեցակայանների 50% եւ կարծում եմ ոչ որս՝ մյուս 50% քողարկված կերպով պատկանում է սերժի տամփեսուն Դրա համար էլ այսօր նավթամթերքների մանրածախ առևտրից 1 տոննայից 250-ից 300 դոլար գեր շահույթ են ստանում։ Ամենամիս Հայաստանն արտամթերք է ներկրվում ոչ ավելի 30000 տոննա։ Հարգելի падկան մարմիններ, ուշքի եկեք, առայժմ այսքանը։ Մենք ժողովուրդն ենք՝ տերը մեր երկրի։ Ծառոկյանի Որթին ԲՀԿ նախկին պատգամավորներից մեկից աջཆոտը ողանջել։ Հրափարակ թերթը գրում է։ Հարաբարակ օրաթերթը գրում է. «Չնայած ընտրություններից կտրվելուց հետո ԲՀԳ ղեկավար Գագիկ Ծառուկյանի ցորձերն աչ են գնում, նա հարթել է հարաբերությունները Նիկոլ Փաշինյանի հետ։ Վերջերս երկժամանոց հանդիպում ունեցել, սակայն չի կարողանում Մարսել հետ ընդդրական մանտրաժը» և շարունակում է. «Հաշվի առնելով նրանց հետ, որոնց համարում է պարտության մեղավոր»։ Մենք տեղեկացանք, որ օրերս Ծառուկյանի որդին տհաճ զրույց է ունեցել ԲՀԿ նախին պատգամավորներից մեկի հետ եւ այդ շոթ պահանջել, թե ինչու է աշխատել ոչ թե ԲՀԿ-ի, այլ Քոչարյանի համար։ Նշենք, որ այդ պատգամավորն ընդգրկված չէր ԲՀԿ ցուսակում։ Մհանալու եք 100 տարեկան։ Ձեզ կյանք մենք քիչ ենք։ Դրա համար Ձեզ երկար կյանքեմ ցանկանում։ Մի 100 տարեկան ու մհանալու եք։ Դուք ինչ ուզում եք արեք, ուզում եք բրլանդ դառի, ինչ ուզում եք արեք։ Դուք դուք գիտեք, դու դու աշոտյան եղել ես, աշոտյան ել մնալու ես, դու չես ուզում ես ասում եմ, ինչքան ուզում ես այդ تراշըտ պահի բանara վարչապետի նման հենց դու ոչ մեկի չեք նմանվելու։ Որեմաս Եզոնզապ քաչատուրսկի հասանին չեմ ճանաչում, բայց որպես Հայաստանի հանրապետության խաղացական պայմանագրի կողմից ընդ տրված падգամավոր Իմ կողմից ընդարձված ըստ երված падգամավոր Աշոտյանը ինչի՞ է ասում։ Խաչատուր Սկասյանն ասում է, որ լա, Խաչատուր Սկասյանը չի ցանկացած падգամավոր։ Ասում է, որ Ձեր Սարգսյանը դատիա տալու, Պատիվապահանջելու իներեցություն քնտրիլա դալու։ Խաչատուր Սկասյանը եւ Խաչատուր Սկասյանի նման քայական պայմանագրի բոլոր падգամավորները այդ բարձր աբիոնից հնչեցնում են իմ խոսքը։ Քակցու խոսքը այո ես ես ստորագրում եմ ստորագրում եմ Քաչան քակցական պայմանագրի բոլոր պատկամավորների հնչեցրած հնչեցրած նախադասությունները այս երկու օրվան հաշվում եւ իմ աջակցությունս ես եմ հայտնում իրենց եւ համոզված եմ ինքեի համամիտ են 800000 եւ ավելի Հայաստանի Հանրապետության քաղաքացիներ։ Էնից որ դուք ձեր դատարաններով, եթե ինչ-որ մի հատ մի քանյադ վանկստացող դատավորներ ունեք, դուք քանգարծ հույսներդ չդնեք դրանց վրա։ Ու դրանց հետ զգուշացնեք, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին ասում է՝ ես կոռեկ պահեք։ Շատ զգուշ եղեք։ Չփորձեք մարտարավել նետեք Հայաստանի Հանրապետության քաղաքացուն։ Թե չէ, Ոչ ակոշկից կհասնեք։ Ոչ ակոշկից կհասնեք փախնել, ոչ դեռնից։ Ոչ չեք կհասնեք ձեր այդ կաբինետների մեջ սարկած այդ պատվանները մտնել։ Էն էսօր դուք ինչ ասել են ճիշտ են ասել։ Այո, Սերս Սարկսյանը խաղամոլ է, Սերս Սարկսյանը ինչքան ուզող, այնքան խփող է։ Ինչքան նուսենք, ənքան կխփենք մեզ, խնդրեմ ունենք։ Սերժ Սարկյան ասելով՝ նկատի ունեմ, ակտոր է, այդ խուլիգան մաստ է։ Այո, ինքը խազամոլ է, ինքը տալանտ չի, ինքը խուլիգան է։ Ինքը սոված շունն է եղել, եկել է Հայաստան, գերեվարել են Հայաստանի հանրապետության իշխանությունը։ Այո, եթե Խաչատսու Սուկասյան ասում է մի համար մեծ փոքր բոթաստենով ես ելացում եմ երկու կամ երեք համար մեծ փոքր բոթաստներով եւ 20 տարվա մեջ դարձան իրենց այդ մերձավոր այդ շրջապատում 15-20 հոկանոցից սպայկայով դարձան միլիարդատեր։ Ինչի հաշվին դարձան Հայաստանի հանրապետության քաղաքացիների բարեկեցիքի կանքի հաշվին աստվատների դիպոսների մանկապարտեզների հաշվին հայաստանյան հայոց բանակի, զենքի, զինամթերքի, սննդի հագքի, հագուստի, աշխատավարձի հաշվին, թոշակառուների աշխատավարձի հաշվին 500 դրամներ են հավաքում։ Այդ դրա 50 ամեն ամիս թոշակ իրادس քանի հազարավոր թոշակառու կա։ Ամեկիցա 100 դրամ լավ որ հավաքեն հlandırտես